Հորիզոնը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ։ Ադրբեջանը հերթական ապատեղեկատվությունն է տարածել։ Պաշտպանության նախարարությունից հայտնում են, որ Ադրբեջանի պաշտպանության նախարարության հաղորդագրությունը, թե իբր մարտի 31-ի ժամը 17-ից մինչև ապրիլի 1-ի ժամը 4:45 ընկած ժամանակահատվածում Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել սահմանագոտու արևելյան և հարավ-արևելյան հատվածներում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղղությամբ չի համապատասխանում իրականությանը։ Հիշեցնենք, որ Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմը առաջարկել է հրադադարի ռեժիմի խախտման դեպքերի և կամ այդ մասին տեղեկությունների հետաքննության Հայաստան-Ադրբեջան համատեղ մեխանիզմ ստեղծել, ինչին մինչ օրս Ադրբեջանը չի արձագանքել։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը վերահաստատում է, որ Հայաստանի վարչապետի աշխատակազմի դիրքորոշմանը համապատասխան պատրաստ է հետաքննել Ադրբեջանի պաշտպանության նախարարության հաղորդագրությունը հիմնավորող փաստերը, դրանք Հայաստանին փոխանցելու պարագայում ասված է հաղորդագրության մեջ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ընդունել է Չեռնոգորիայի արտաքին և եվրոպական հարցերով փոխվարչապետ Ֆիլիպ Իվանովիչին։ Հանդիպմանը վարչապետը ընդգծել է, որ Հայաստանի կառավարությունը շահագրգիռ է ակտիվացնելու փոխգործակցությունը Չեռնոգորիայի հետ քաղաքական, տնտեսական և այլ ուղղություններով։ Չեռնոգորիայի փոխվարչապետը հավելել է, որ Հայաստանի այցի նպատակն է քննարկել երկկողմ փոխգործակցության խթանման հնարավորությունները և հետագա քայլերը։ Նիկոլ Փաշինյանը և Ֆիլիպ Իվանովիչը քննարկել են տարածաշրջանային նշանակության հարցեր։ Մասնավորապես անդրադարձ կատարվել Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության և միջպետական հարաբերությունների հաստատման մասին համաձայնագրի նախագծի համաձայնեցմանը։ Վարչապետ Փաշինյանը ընդգծել է Հայաստանի կառավարության հավատարմությունը խաղաղության օրակարգին։ Իր հերթին Ֆիլիպ Իվանովիչը հայտնել է Չեռնոգորիայի աջակցությունը տարածաշրջանում խաղաղության և կայունության ապահովման ջանքերին։ Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը ևս ընդունել է Չեռնոգորիայի արտաքին և եվրոպական գործերով փոխվարչապետ Ֆիլիպ Իվանովիչին։ Հանդիպման ընթացքում առանձնակի կարևորվել է քաղաքական, տնտեսական, զբոսաշրջային և գործարար ոլորտներում նոր կապերի հաստատման ու առկա հարաբերությունների ամրապնդման անհրաժեշտությունը։ Նախագահ Խաչատուրյանը ընդգծել է, որ այս ուղղություններով համագործակցության խորացումը կարևոր է երկու պետությունների զարգացման համար։ Կողմերը պայմանավորվել են շարունակել բարձր մակարդակի երկխոսությունը և խորացնել համագործակցությունը բոլոր փոխշահավետ ոլորտներում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ տեղի ունեցել խորհրդակցություն, որի ընթացքում քննարկվել է կրթության մինչև 2030 թվականի զարգացման պետական ծրագրի և գործողությունների պլանի կատարման ընթացքը։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Ժաննա Անդրեասյանը նախ ներկայացրել է այն 3 հիմնական առաջնահերթությունները, որոնց ուղղությամբ իրականացվել են աշխատանքները։ Ըստ այդմ այդ առաջնահերթություններն են կրթության հասանելիությունը, արդյունավետության բարձրացումը, կրթական ծառայությունների և արտադրանքի միջազգայնացումը։ Հայաստանում նախադպրոցական ծառայություններ չունեցող բնակավայրերի թիվը 229-ից կրճատվել և հասել է 162-ի։ Մսուր մանկապարտեզների հասանելիության ապահովման շրջանակում նախատեսվում է 2025-26 թվականներին 0-ից 2 տարեկան 195 երեխաների համար նախադպրոցական կրթության կազմակերպման պիլոտային ծրագիր 10 հաստատությունում։ Բարելավվել է 3-ից 5 տարեկան երեխաների ընդգրկվածությունը նախադպրոցական հաստատություններում, հասնելով 75%-ի։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարը զեկուցել է, որ 500 մանկապարտեզի ծրագրի շրջանակում այս պահին ավարտված է 195-ը, ընթացքում է 136-ը, նախապատրաստական փուլում է 64-ը։ Նշվել է, որ պետության աջակցությամբ ապահովվել է նաև սոցիալական որոշ խմբերի երեխաների նախադպրոցական կրթությունը։ Ինչ վերաբերում է հանրակրթության հասանելիության մասով իրականացված աշխատանքին, Ժաննա Անդրեասյանի խոսքով կարևոր թիրախ է եղել պատշաճ կահավորման ապահովումը, արդիական միջավայրի հասանելիությունը, որն իրականացվել է 300 դպրոց ծրագրի գործիքակազմով։ Ըստ այդմ 300 դպրոց ծրագրի շրջանակում շահագործման է հանձնվել 44 դպրոց և 19 մարզադահլիճ։ 31 դպրոցի մասով աշխատանքներն ընթացքի մեջ են, 150-ի դրությամբ աշխատանքները մեկնարկել են։ Գույքով ապահովվել է 44 դպրոց և 29 մարզադահլիճ։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարն ընդգծել է, որ օրենսդրական փոփոխությունների արդյունքում, ինչպես նաև նախորդ տարի գործարկված տեղեկատվական համակարգի շնորհիվ էականորեն կրճատվել է պարտադիր կրթության համակարգից դուրս մնացած երեխաների թիվը։ Անդրադառնալով ուսուցիչների վարձատրությանը և մասնագիտությունը գրավիչ դարձնելուն, նշվել է, որ մի շարք աշխատանքների արդյունքում դպրոց նորմուտք գործած ուսուցիչների թիվը 3300 է, 56%-ը գյուղական դպրոցներում։ Խրախուսման ծրագրի շրջանակում 2024 թվականին ատեստավորմանն առաջին անգամ մասնակցողների թիվը ընդհանուր հայտագրվողների նկատմամբ 56.7% է։ 2024 թվականին տարակարգ ստացած ուսուցիչների թիվը 285 է, ինչը 2.8 անգամ ավելի է
2023 թվականի նկատմամբ։ 4-րդ աստիճանի տարակարգ ստացած ուսուցիչների թիվը 59 է։ Ամփոփելով քննարկումը վարչապետ Փաշինյանն ընդգծել է կոնցեպտուալ հարցերին ամենօրյա ռեժիմով անդրադառնալու, իրականացված աշխատանքի արդյունավետությունը հետադարձ կապի միջոցով ստուգելու կարևորությունը։ Կառավարության ղեկավարը կարևորել է իրականացված միջոցառումները եւ համապատասխան հանձնարարականներ տվել բարձրացված մի շարք հարցերի լուծման առնչությամբ։ Շանթ հեռուստաընկերություն, Հորիզոն։ Ազգային ժողովի падգամավոր քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամ Վիլեն Գաբրելյանը Facebook-յան գրառմամբ հայտնում է падգամավորական մանդատը վայր դնելու մասին։ Անցած կիրակի Գյումրի քաղաքում իմ մասնակցությամբ այսպես ասած միջադեպերը համարում եմ ոչ վայել Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի падգամավորի վարքին։ Ազգային ժողովի падգամավորը իր առաքելությունում պարտավոր է չդրսևորել անհարկի վարքագիծ։ Ըստ այդմ բոլորիցս հրապարակային հայցում եմ ներողություն եւ պաշտոնապես հայտարարում եմ, որ վայր եմ դնում ազգային ժողովի падգամավորի մանդատս։ Դիմումը այսօր սահմանված կարգով կհանձնեմ ազգային ժողովի աշխատակազմին, գրել է Գաբրելյանը։ Միաժամանակ տեղեկացնելով, որ այսօրվանից սկսած ինքնաառաջադրվում է որպես քաղաքացիական պայմանագիր կուսակցության առաջիկա վարչության ընտրություններում վարչության անդամի թեկնածու քանզի իր համար միանշանակ է, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ունի լրջագույն առողջացման ու կերպարանափոխման կարիք։ Ազգային ժողովից հայտնել են, որ ստացել են падգամավոր Վիլեն Գաբրելյանի հրաժարականի դիմումը։ Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի համաձայն, եթե հրաժարականի հրապարակումից հետո մեկ շաբաթվա ընթացքում падգամավորը գրավոր դիմումով հետ է վերցնում հրաժարականի մասին իր դիմումը, ապա ազգային ժողովի նախագահը այդ մասին հանդես է գալիս հայտարարությամբ։ Եթե հետ չի վերցնում հրաժարականի մասին իր դիմումը, ապա նրա լիազորությունների դադարեցման մասին կազմվում է արձանագրություն, որը ստորագրում եւ հրապարակում է ազգային ժողովի նախագահը։ Արձանագրության հրապարակման պահից հրաժարականը համարվում է ընդունված։ Արտահերթ ընտրություններից 2 օր անց Գյումրիում հետընտրական հանգուցալուծումներում դեռ անորոշություն է։ Հիշեցնենք, իշխող ուժը քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը քվեարկության արդյունքներով չկարողացավ մեծամասնության քվեն ստանալ, իսկ ընդդիմադիր 4 ուժերը միասին հավաքել են 50+1 ձայն։ Սակայն նշանակում է, որ քաղաքապետ ընտրելու համար ավականու մանդատներ ստացած ընդդիմադիր ուժերը պետք է միավորվեն կամ աջակցեն միմյանց։ Այդ հարցում սակայն մինչ այս պահ հստակություն չկա եւ հնարավոր են զարգացման տարբեր սցենարներ։ Գյումրիի թիմ արտահերթ ընտրությունները ամփոփվեցին ընդդիմության հաղթանակով, այսինքն 4 ընդդիմադիր ուժերը հանրագումարում ավելի շատ քվե են ստացել։ Ըստ այդմ, ընդհանուր ավելի շատ մանդատներ կունենան, քան իշխող ուժը։ Սա նշանակում է, որ Գյումրին ընդդիմադիր քաղաքապետ կունենա, եթե բոլոր այս 4 ուժերը միավորվեն ու քվեարկեն քաղաքապետի մեկ թեկնածուի օգտին։ Ընդդիմադիր 4 ուժերից ամենաշատ ձայները ստացել է Հայաստանի կոմունիստական կուսակցությունը, որի քաղաքապետի թեկնածուն Գյումրիի նախկին քաղաքապետ Վարդան Ղուկասյանն է։ Նրա օգտին քվեարկելու մասին առաջինը հայտարարեց Մայր Հայաստան դաշինքը, որը Գյումրիի ավականու կազմում կունենա 2 մանդատ։ Մենք մեր քվեն տալիս ենք հանուն իշխանափոխության, մենք չունենք որևիցե քաղաքական ուժի հետ միանալու, միավորվելու, պաշտոն բաժանելու, մեզ ոչ մի պաշտոն պետք չի։ Մայր Հայաստան դաշինքի հայտարարությանը հաջորդեց նաև Իմ հզոր համայնք կուսակցության քաղաքապետի թեկնածու Ռուբեն Մխիթարյանի հայտարարությունը։ Նա եւս իր 3 մանդատով պատրաստ է քվեարկել Վարդան Ղուկասյանի օգտին։ Ռուբեն Մխիթարյանի Facebook-յան էջում կարդում ենք. Պատրաստ եմ մեր ավականիների կազմով առանց որևէ նախապայմանի, առանց որևէ պաշտոնի հավակնելու քվեարկել գյումրեցիների կողմից առավելագույն ձայներ ստացած քաղաքապետի ընդդիմադիր թեկնածու Վարդան Ղուկասյանի օգտին, քանի որ առաջադրվելուց ես ձեզ խոստացել էի, չհաղթելու դեպքում սատարելու եմ գյումրեցիների առավել շատ քվեներ ստացած քաղաքապետի ընդդիմադիր թեկնածուին։ Ընդդիմադիր թեկնածուներից ամենաշատ ձայներ ստանալու հանգամանքն է, որ այնպիսի իրավիճակ է ստեղծում, որ մյուս ընդդիմադիրները պետք է միանան իրեն։ Այս մասին քվեարկության հաջորդ օրը հրավիրած մամուլի ասուլիսում հայտարարեց կոմունիստական կուսակցության քաղաքապետի թեկնածու Վարդան Ղուկասյանը։ 2 ընդդիմադիր ուժ իրեն քվեարկելու պատրաստակամություն հայտնել է, բայց սա բավարար չէ, որ Գյումրին ունենա ընդդիմադիր քաղաքապետ։ Նախ իմ ձայները բոլորից բարձր ընդանուր առմամբ աշխարհում ես չգիտեմ մի դեպք որ ասենք ովքեր որ շատ ձայն են ունեցել գնան միանան այն քիչ ձայներ ունեցողին հետո եւ Կարենը եւ Ռուբենը հասկացար միացել են ինձ այսինքն երեքս միասին մենք միացել ենք մենք սպասում ենք
Վարդան Ղուկասյանը եւ ոչ միայն նա սպասում է մեր քաղաքը դաշինքի քաղաքապետի տեխնացու Մարտուն Գրիգորյանի որոշմանը։ Բոլոր 4 ընդդիմադիր ուժերի ձայների հանրագումարում միայն ընդդիմությունը մեծամասնություն կստանա։ Քվեարկության նախնական արդյունքներով Մարտուն Գրիգորյանի ղեկավարած ուժը կստանա 6 մանդատ։ Ինչպես են դրանք տնօրինելու Գյումրիի քաղաքապետի ընտրության օրը նորընտիր ավականու առաջին նիստին։ Մեր քաղաքը դաշինքը դեռ լուռ է։ 3 Մարտուն Գրիգորյանը շատ կարճ գրառում արեց Facebook-ի իր էջում։ Սիրելի գյումրեցիներ, վերահաստատում եմ ասածս, քաղաքացիական պայմանագիրը Գյումրիում քաղաքապետ չի ունենալու։ Դա հաստատ է։ Հաստատ է նաև, որ Գյումրիում ավականու առաջին նիստը կայանալու է ապրիլի 16-ին։ Ինչ սցենարով կարող է ընթանալ այդ նիստը։ Այս մասին վերլուծություններ է ներկայացրել սահմանադրագետ Գոհար Մելոյանը։ Ըստ սահմանադրագետի, եթե տեխնացուներից որևէ մեկը չստանա 17 ձայն, նրանց միջև կանցկացվի քվեարկության երկրորդ փուլ։ Երկրորդ փուլում համայնքի ղեկավար է ընտրվում առավելագույն ձայներ ստացած տեխնացուն։ Բայց կա նաև ավականու նիստի կայանալու հարց։ Ավականու նիստը իրավազոր է, եթե նիստին ներկա է ավականու 17 անդամ, այսինքն առանց ընդդիմության ավականու նիստ չի կարող հրավիրվել։ Հիմա գլխավոր հարցն այն է, թե ինչ սցենարով է առաջնորդվելու ընդդիմությունը։ Հնարավոր տարբերակները շատ են։ Նախ եւ առաջ ընդդիմադիր ուժերի ընդհանուր հաղթանակի համար հարկավոր է երկրորդ եւ երրորդ տեղերի, այսինքն Վարդան Ղուկասյանի եւ Մարտուն Գրիգորյանի միավորումը։ Տեղի կունենա արդյոք այս միությունը կամ գուցե կողմ կքվեարկեն առանց միավորման։ Այլ սցենարներ եւս հնարավոր են։ Դրանցից որն է իրականություն դառնալու ապրիլի 16-ին հստակ պարզ կլինի։ Շանթ հեռուստաընկերություն Հորիզոն։ Ավարտվեց Հորիզոնի այս թողարկումը, կարճատև դադար, որից հետո մենք վերադառնանք այլ տեղեկատվությամբ։
Հռոմի կաթոլիկ եկեղեցին որոշել է սրբադասել ազգությամբ հայ հոգևորականի, ով մինչ այդ իրանելիների դասին էր պատկանում։ Խոսքը հայ կաթոլիկ եկեղեցու arczepiskopos Իգնատիոս Մալոյանի մասին է։ Թեմային հետևել է Արտյոմ Երկանյանը, Արտյոմ, ինչ է հայտնի նրա մասին։ Վատիկանի պաշտոնական տեղեկատվական կայք այսօր հաստատել է այն, որ մարտի 28-ին Հռոմի կաթոլիկ եկեղեցու առաջնորդը որոշում է կայացրել 3 անձի սրբադասելու մասին։ Խոսքը մեր հայրենակից Իգնատիոս Մալոյանի մասին է, Պապուա Նոր Գվինեայի պատրիարքի մասին եւ Վենեսուելայից մի անձնուհու մասին։ Հայտնի է, որ 1915 թվականի հունիսի սկզբին Մալոյանին ձերբակալել էին թուրք ժանդարմները եւ մեղադրել էին իբրև թե հայ ահաբեկիչների խմբեր նախապատրաստելու եւ եկեղեցուն զենք պահելու մեջ։ Նրան խոշտանգել էին եւ դատի ժամանակ Դիարբեքիրի ոստիկանապետ Մահմուդ բեկը խոստացել էր, որ եթե Իգնատիոս Մալոյանը ընդունի իսլամ, նրա կյանքը կփրկի, բայց հայ հոգևորականը հրաժարվել էր եւ նրան դաժանաբար սպանել էին եւ բազմաթիվ վկաներ են եղել, թե ինչպես էին նրան խոշտանգում։ 2001 թվականին Հռոմի Պապ Հովհաննես Պողոս II-ը դասել էր Մալոյանին երանելիների շարքին եւ դա այն վերջին կարևորագույն աստիճանն է սրբադասումից առաջ եւ բացի այդ էլ Վատիկանում վաղուց արդեն պաշտում են Իգնատիոս Մալոյանի, մասնավորապես գիտեն, որ 15 թվականին նրա պատվին դրոշմանիշ է թողարկվել Վատիկանում։ Արտյոմ, ինչ է նշանակում Մալոյանի սրբադասումը Վատիկանի կողմից։ Դե այստեղ շատ կարևոր է հաշվի առնել, որ Իգնատիոս Մալոյանը առաջին հայն է, ով լինելով հայոց ցեղասպանության զոհ սրբադասվել է Հռոմի կաթոլիկ եկեղեցու կողմից։ Եվ դա իհարկե պատահական չէ, ես վստահ եմ, որ դա այսպես կարևոր ազդակ է ուղղված Անկարային եւ ահա այս պայմաններում, երբ Երևանը հասկանալի պատճառներով հրապարակային ձևով այլևս չի բարձրացնում հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման հարցը, Վատիկանը այսպես թափանցիկ ակնարկ է ուղարկում Անկարային առայն, որ այս հարցը միևնույն է չի մոռացվելու եւ մնալու է օրակարգում։ Եվ նաև կարևոր է, թե ինչու է դա հենց հիմա արվում։ Գիտենք, որ Հռոմի կաթոլիկ եկեղեցու առաջնորդի առողջական վիճակը ցավոք այդպիսին է, որ չի բացառվում նոր պոնտիֆիկոսի ընտրության անհրաժեշտությունը, Աստված մի առասցե, բայց եթե դա այդպես լինի, պարզ կդառնա, որ նոր սրբերի սրբադասման հարցը կարող է տարիներով հետաձգվել, քանի որ միայն Հռոմի Պապը իրավասու է այս հարցը լուծել։ Այսինքն Վատիկանում օր առաջ աշխատել են արագացնել այդ process-ը եւ դա ուղերձ է թափանցիկ ակնարկ է ուղղված ոչ միայն Էրդողանին, այլ նաեւ Սիրիայի նոր առաջնորդ Ջուլանիին, ակնարկ այն մասին, որ կաթոլիկ եկեղեցին այսուհետ եւս ուշադիր է լինելու մերձավոր արևելքի քրիստոնյաների խնդիրների նկատմամբ։ Արտյոմ, արդյոք սրբադասված այլ հայեր կան։ Հայեր եղել են, ովքեր Հռոմի կաթոլիկ եկեղեցու կողմից սրբադասվել են ժամանակին, օրինակ Սուրբ Սերվացիոսը, ով Բենիլուքսի պետությունների տարածքում է ժամանակին քրիստոնեություն տարածել եւ այժմ պաշտվող սուրբերից մեկն է, բայց նորագույն պատմության մեջ այդպիսի բան չի եղել։ Ճիշտ է, 15 թվականի փետրվարին Ֆրանցիսկոս Պապը դասել էր Նարեկացուն եկեղեցու ուսուցիչների դասին, դա նույնպես շատ կարևոր այսպես տիտղոս է, ընդամենը 36 հոգի է կրում այդ տիտղոսը։ Այնուամենայնիվ դա իհարկե սրբերի դասին հավասար բան չէ։ Բացի այդ գիտենք, որ համեմատաբար վերջերս Վատիկանում նախաձեռնություն է եղել հայ կաթոլիկ եկեղեցու ժամանակին առաջնորդած Գրիգոր Աղաջանյանին երանելիների դասին դասելու մասին, դա այսպես ինչպես ասացի, վերջին աստիճանն է սրբադասելուց առաջ, երանելիների դասին նրան հասցնելու այդ միջոցառումները սկսվել էին 22 թվականին, բայց դա բավական երկար process է եւ դեռևս հայտնի չէ, թե երբ այն կավարտվի։ Շնորհակալություն, Արտյոմ։
Մոսկվան պատրաստ է իր օգնությունը առաջարկել Վաշինգտոնին եւ Թեհրանին կառուցողական երկխոսություն սկսելու համար։ Պետք է գործել, քանի դեռ գնացքը չի գնացել, այս մասին ասել է Ռուսաստանի փոխարտգործնախարարը։ Սերգեյ Ռյաբկովը նշել է, որ Մոսկվան դեմ է ագրեսիային եւ հակամարտության ռազմական լուծումներին եւ զգուշացնում է Վաշինգտոնին Իրանի միջուկային ենթակառուցվածքին հարվածներ հասցնելու մասին, քանի որ հետևանքները կարող են աղետալի լինել ողջ տարածաշրջանի համար։ Միջազգային անցուդարձի մյուս նորությունները տեսաշարում։ Միացյալ Նահանգները կշարունակի հարվածներ հասցնել Եմենի հութիներին, քանի դեռ նրանք վտանգ են ներկայացնում նավագնացության համար։ Այս մասին հայտարարել է ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը։ Մենք նրանց ուղղությամբ հարվածում ենք ամեն օր եւ ամեն գիշեր, ավելի ու ավելի ուժգին։ Նրանց հնարավորությունները, որ սպառնում են նավագնացությանը եւ տարածաշրջանին, արագորեն ոչնչացվում են։ Մեր հարվածները շարունակվելու են, քանի նրանք նավագնացության համար չեն դադարի վտանգ ներկայացնել։ Հութիների ընտրությունը պարզ է՝ դադարեցրեք կրակել ամերիկյան նավերի վրա եւ մենք կդադարենք կրակել ձեր վրա։ Հակառակ դեպքում Սպիտակ տան առաջնորդը նշել է, որ ամեն ինչ դեռ նոր է սկսվում եւ իրական ցավը դեռ առջևում է։ Միացյալ Նահանգները զգուշացրել է, որ գործողությունների այլ տարբերակներ կկիրառի, եթե Իրանը հրաժարվի միջուկային ծրագրի շուրջ բանակցություններից։ Այս մասին հայտարարել է պետքարտուղարության խոսնակը, նշելով, որ Թեհրանի վարկը սպառնում է Վաշինգտոնի ազգային շահերին։ Ինչպես գիտենք, նախագահ Թրամփը պատրաստակամություն է հայտնել Իրանի հետ քննարկել այդ գործարքը։ Նախագահը հստակ հասկացրել է, որ իրանական կողմի գործարքի կնքումից հրաժարվելու դեպքում կկիրառվի նաև այլ տարբերակներ, որոնք Իրանի համար վատ հետևանքներ կունենան։ Թեմի Բրյուսը մեջ բերելով Թրամփի խոսքերն ասել է, որ Իրանը երբեք պետք է միջուկային զենք չունենա։ Միացյալ Նահանգները չի կարող նման բան թույլ տալ։ Իսրայելի օդային հարվածներից Բեյրութի արվարձաններում 4 մարդ է զոհվել, եւս 7-ը վիրավորվել։ Հրթիռներն արձակվել են Հայ Ալմադի թաղամասի բնակելի շենքերից մեկի վրա։ Թիրախավորված շենքի շուրջ դեռևս շարունակվում են փրկարարական աշխատանքները։ Դեպքի վայր է բերվել ծանր տեխնիկա դյուրացնելու փրկարարական խմբերի աշխատանքը։ Լիբանանի նախագահը դատապարտել է Իսրայելի հարձակումն, ընդգծելով, որ դա լուրջ նախազգուշացում է երկրի դեմ ուղղված մտադրությունների վերաբերյալ։ Իր հերթին իսրայելական կողմը հայտարարել է, որ թիրախավորել է Հեզբոլլահի ռազմական ղեկավարության անդամի։ Հայտարարության մեջ նշվել է, որ թիրախավորված անձը վերջերս ուղղորդում էր Համասին եւ օգնում նրանց իսրայելցի խաղաղ բնակիչների դեմ հարձակում իրականացնելու փորձերում, ինչպես նաեւ ներկայացնում էր իրական ու անմիջական վտանգ։ Լիբանանի հետ 2024 թվականի նոյեմբերի 27-ի հրադադարի համաձայնագրից հետո Իսրայելն արդեն երկրորդ անգամ է թիրախավորում Բեյրութի հարավային արվարձանը։ Մյանմարում օրերս տեղի ունեցած 7.7 մագնիտուդի զորությամբ երկրաշարժի զոհերի թիվը գերազանցել է 2700-ը, վիրավորներինը 4500-ը, եւս 441 մարդ անհետ կորած է համարվում։ Մասնագետների կանխատեսումներով զոհերի եւ վիրավորների թիվը դեռ կավելանա։ Որոնողափրկարարական աշխատանքները բարդանում են վնասված ճանապարհների, փլուզված կամուրջների պատճառով։ Մալայզիայում խոշոր հրդեհ է բռնկվել գազատարի պայթյունի հետևանքով։ Ավելի քան 110 մարդ տուժել է այրվածքներից եւ շմուլ գազի թունավորումից։ Դեպքը տեղի է ունեցել երկրի մայրաքաղաքի մոտ գտնվող Պուտրահեյթ շրջանում գազի արտահոսքի պատճառով։ Կրակի բարձրությունը հասել է 500 մետրի։ Հրդեհի հետևանքով վնասվել է ավելի քան 50 տուն։ Տեղի իշխանությունները մոտակա շրջաններից տարհանում են մարդկանց։ Անահիտ Հակոբյան, Հորիզոն։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը շնորհավորական ուղերձ է եղել Հայաստանի ասորական համայնքին Հաբնիսանի առիթով։ Մաղթում եմ, որ գալիք տարին Հայաստանի ասորիների համար լինի նոր ձեռքբերումների տարի, որ ասորական հին ու հզոր մշակույթի կրողները իրենց համար հայրենիք դարձած պետության մեջ Հայաստանի Հանրապետությունում պահպանեն ու զարգացնեն մայրենի լեզուն ու մշակույթը, ասված է հաղորդագրության մեջ։ Երևանի քաղաքապետարանը ձեռք է բերել նոր բազմաֆունկցիոնալ մեքենաներ, որոնք նախատեսված են փողոցների, մայթերի մաքրման, իսկ ձմռան ամիսներին փողոցների եւ մայթերի ձյան մաքրման, աղ ու ավազով մշակման աշխատանքները իրականացնելու համար։ Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանը նախ անձամբ փորձարկեց նոր մեքենաները։ Քաղաքապետը հայտնել է, որ նոր ձեռք բերված տեխնիկաները նախատեսված են փորձարկման համար։ Նրա խոսքով այս տեսակի սարքավորումները կարող են կիրառվել նաև Երևանի այն վայրերում, որտեղ մարդկանց հոսքը մեծ է։ Այս տեխնիկան նաև այնքանով է լավ, որ ինքը նաև ծանր չի եւ այն հատվածներում, որտեղ որ քարե սալապատում ունենք, այդտեղ չի վնասի եւ նմանատիպ տեխնիկայի նաև շարունակական ձեռքբերման նպատակ ունենք։ Մենք ձեռք ենք բերել 12 մեքենա, որոնք որ բազմաֆունկցիոնալ են, 6-ը մեծ, 6-ը մի փոքր ավելի փոքր տեսակի եւ նրանք ձմեռային սեզոնին դառնում են ձնամաքրող մեքենաներ, ամառային, գարնանային, աշնանային սեզոնին դառնում են աղբա
հավաքության եւ լվացման մեքենաներ եւ կարծում եմ ընդհանուր առմամբ այն տրամաբանությունը, որ Երևանի քաղաքապետարանը որդեգրել է, բոլոր ուղղություններում լավագույն որակի տեխնիկան ձեռք բերելու, կարծում եմ քաղաքի համար շատ կարեւոր է։ Երևանի աղբահանության եւ սանիտարական մաքրում հիմնարկի տնօրեն Սաշա Կատվալյանի խոսքով արկա տեխնիկան դեռևս բավարար չէ ամբողջ քաղաքի մաքրումն ապահովելու համար, սակայն նրա համոզմամբ տեխնիկայի անհրաժեշտ քանակը կհստակեցվի դրա գործնական կիրառման արդյունքում։ Մենք գրեթե բոլոր վարչական շրջաններին տրամադրելու ենք մեքենաները եւ արդեն այս պահին որոշում ենք, թե որ փողոցներում են աշխատելու մեքենաները։ Մեքենաները աշխատանքի են դուրս գալու գիշերվա ժամին, երբ երթևեկության ինտենսիվությունը նվազելու է, որպեսզի կարողանան համապատասխան աշխատանք կատարել։ Այս պահին տեղի ունենում վարորդների ուսուցման process-ը եւ արդեն ամսի 22-ին Երևանի ավականուն նիստից հետո, երբ որ հաստատվի հաստիկացուցակը, այս մեքենաները արդեն դուրս կգան եւ դրանց կտեսնենք մեր մայրաքաղաքի մաքրությունը իրականացնելիս։ Տիգրան Ավինյանի խոսքով ապագայում նախատեսվում է կրկին թարմացնել տեխնիկայի պարկը մրցութային սկզբունքով առանձնահատուկ ուշադրություն դարձնելով որակին։ Ինչ վերաբերում է ընդհանուր ծախսված գումարի չափին, նա հավելեց, որ այս անգամ հատկացվել է 609 միլիոն դրամ։ Զվարթ Ղազարյան, Լևոն Խաչատրյան, Հորիզոն։ Այսօր ժամը 13:56-ին Հայաստան-Վրաստան սահմանային գոտում Բավրագյուղից 13 կիլոմետր հարավ-արևելք, օջախի 10 կիլոմետր խորությամբ 3.5 մագնիտուդով երկրաշարժ է արձանագրվել։ Էպիկենտրոնային գոտում ստորգետնյա ցնցման ուժգնությունը կազմել է 4-ից 5 բալ։ Երկրաշարժը զգացվել է Շիրակի մարզի Գյումրի քաղաքում, Բավրա, Սարագյուղ, Թավշուտ, Ղազանչի, Մուսայելյան եւ Ամասիա գյուղերում 3 բալ ուժգնությամբ, նաեւ Լոռու մարզի Տաշիր քաղաքում 2-ից 3 բալ ուժգնությամբ։ Այժմին այսքանը, կհանդիպենք ժամը 22-ին։